Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, խոսքը սկսեմ ասույթներով, բայց ավելի շատ հասարակ։ Մարդել կա, մարդել։ Ասույթների հետևից չընկնեմ։ Այսօր ըստ էության տեղի ունենում նոր ընդդիմության ձևավորման գործընթաց։ Դա բնական քաղաքական process է, որը համընկավ հետընտրական շրջանի հետ։ Թե ինչ դեպք ու դերակատարներ կունենան նորաստեղծ ընդդիմությունը, ժամանակը ցույց կտա։ Եվ պետք է հանրահավաքներն ու ընդդիմադիր բևեռի ձևավորման արկա process-ները ընթացող տրանսֆորմացիաները կապել ընտրությունների արդյունքների հետ, արդյունքներ, որոնք ընդունում են նաև միջազգային դիտորդական առաքելությունները։ Ընդդիմությունը նախ պետք է կայանա, ձև ու բովանդակություն ստանա, գտնի իր տեղը քաղաքական դաշտում և նոր միայն հավակնի մարդկանց վստահությունը ստանալուն։ Սա լավագույնս ընբռնում է նաև Ռաֆի Հովանիսյանը։ Թերևս այդ է պատճառը, որ ընդդիմության արդեն ժամկետանց դեմքերին կամ ուժերին իրեն համախմբվելու կոչ չի անում, շատ լավ հասկանալով, որ այդպիսով կարող է վարկաբեկվել նոր փաթեթավորմամբ ներկայացվող ընդդիմությունը։ Այսօր պայքարը գնում է ոչ թե իշխանություն ընդդիմություն դաշտում, այլ ընդդիմության առաջնորդի դերի համար։ Եվ այդ կատաղի պայքարում շատ արկածախնդիրներ դիմում են ամեն հնարավորին գործի, դնելով հանրությանը սադրելու, մանիպուլյացիա ենթարկելու իրենց հարազատ մեթոդները։ Ոմանք, որ ժամանակին լևող նախագահ են գոռում ու սադրանքների մղում ժողովրդին, այսօր նույն բառապաշարն օգտագործում են Ռաֆի գովքն անելում, և լավ էլ ընտրել են իրենց կարգախոսը՝ հաղթանակ կամ ոչինչ։ Հաղթանակ, պարոնայք, արկածախնդիրներ, Հայաստանի Հանրապետությունն արդեն տարել է իր հաղթանակը, իր հավատարմությունը հայտնելով ժողովրդավարական սկզբունքներին։ Ձեզ մնում է ոչինչը, քանի որ հայ մարդը շատ լավ գիտակցում է, որ ընդդիմության հիմնական նպատակն իրենց ստացած քվեների միջոցով քաղաքական առևտուր անելն է։ Ընդդիմադիր դաշտում այսօր կատարյալ քաոս է, կոկորդ կրծոցի, սեփական տեղն ու դերը հաստատելու համար, բայց կա մի ճշմարտություն՝ քաոսի գերադրական աստիճանը կարգ ու կանոնն է։ Իսկ հիմա Ռաֆի Հովանիսյանի երեկվա ասուլիցի իմ ստացած տպավորությունների մասին շատ կարճ խնդրում եմ հումորով չմոտենաք։ Չեմ ուզում դիր գրպանս, ակտիվիստների կողմից հրահրված ուսանողական դասադուլի փորձի գնահատական։ Ես կրթության կողմ եմ, բայց եթե կամովին ուզում են այն չստանալ, թող չստանան։ Ռաֆի Հովանիսյանը Ռաֆի Հովանիսյանը չէ։ Պարզում է շաբաթներ շարունակ Facebook-ում Ռաֆի պաշտոնական էջից տարածվող նյութերը իրականում ոչ մի կապ չունեն Ռաֆի Հովանիսյանի հետ։ Հոգնած Ռաֆին տխուր է լինում։ Պարզում է Հայաստանի Հանրապետության նախագահի մոտ Ռաֆին ոչ միայն տխուր է եղել, այլ նաև հոգնած։ Մինսկի խմբում կհամանախագահի Ադրբեջանը, քանի որ Ռաֆի Հովանիսյանը բացարձակ հայտարարեց բոլոր այն երկրներին, որոնք շնորհավորել են Սերժ Սարգսյանին վերընտրվելու կապակցությամբ, ապա ակնհայտ է, որ ստեղծված իրավիճակում Մինսկի խմբի համանախագահ կարող է դառնալ միայն Ադրբեջանը։ Վլադիմիր Վլադիմիրովիչը և Բարակ Հուսեյնովիչը դեռ իրենց հալը կտեսնեն, հաշվի առնելով, որ Ռուսաստանն ու հաջորդ հայտարարության համար հեղինե Բիշարյան համեցեք։